Պատերազմի 17-րդ և հումանիտար հրադադարի 5-րդ օրը նույնն է թշնամու գործելակերպը փոխվել է տրամադրությունը։ Առաջնագծում հայ զինվորի, հրետանավորի, դիպուկահարի հարվածները հակառակորդն առանց չափազանցության համեմատում են մարտաֆիլմերի դրվագների հետ։ Հարվածը դիպուկ, ոգին մարտական, նույնիսկ սիրիացի վարձկաններն են ահաբեկված։ Նրանցից մեկը պատմել էր. Ես ու եղբայրս Սիրիայում կռվել ենք ողջ պատերազմի ընթացքում, բայց նման բան չենք տեսել։ Մարտերից մեկի ժամանակ 45 հոգով փոքր բլրի վրա էինք։ Մեկ դիպուկահարը սպանեց 8 զինյալ Սուլթան Մուրադ խմբավորումից և 2-ին Համզայից։ Նրանց դիպուկահարներն այնպիսին են, ինչպիսիք ֆիլմերում ենք տեսել։ Մեջբերելով այն պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը դիպուկահարների մասին ասում է. «Նրանք հիմնականում աղջիկներն են։ Տղաներն այլ առաքելություններ են կատարում առաջնագծում, իսկ թշնամին հանգիստ չի թողնում։ Բոլոր ուղղություններով թեժ մարտեր, գիշերները համեմատաբար հանգիստ, բայց լարված, առավոտյան ակտիվ։ Թուրքական ու ադրբեջանա-ահաբեկչական ուժերը թիրախավորում են ամեն ինչ, հաշվի չառնելով դրանց նշանակությունը»։ Այս մասին էր առավոտյան Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, որով խստորեն դատապարտում են Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության հյուսիսարևելքում տեղակայված հոսպիտալի դիտավորյալ գնդակոծությունը, որտեղ բուժում էին ստանում նաև քաղաքացիական անձինք։ Դրանում նշվում է, որ պատերազմի օրենքների և սովորույթների նմանատիպ կոպիտ խախտումը հերթական անգամ ցույց է տալիս, որ իր աշխարհակաղակական նպատակներին հասնելու ճանապարհին Ադրբեջանի, Թուրքիայի և միջազգային ահաբեկիչների եռյակ դաշինքը հետ չի կանգնելու որևէ հանցագործությունից։ Ադրբեջանը, որի գործողությունները հովանավորվում և ղեկավարվում են Թուրքիայի կողմից, ոչ միայն հրաժարվում է պահպանել մարդասիրական հրադադարը, այլև նպատակաուղված կերպով ընդլայնում է ագրեսիայի մասշտաբներն ու աշխարհագրությունը։ Մասնավորապես հոկտեմբերի 14-ին Ադրբեջանը թուրքական զինված ուժերը հարվածել են Հայաստանի Հանրապետության տարածքին, նոր մակարդակի հասցնելով տարածաշրջանային խաղաղությանն ու անվտանգությանն ուղղված սպառնալիքները։ Ադրբեջանա-թուրքական կողմի հանցավոր գործողությունները պետք է արժանանան ամենախիստ դատապարտման և վճռական միջոցների, հետագայում դրանց կրկնությունը կանխելու համար։ Միջազգային հանրության կողմից Թուրքիայի, Ադրբեջանի և միջազգային ահաբեկիչների եռյակ դաշինքից բխող վտանգի հետագա անտեսումը կարող է անդառնալի հետևանքներ ունենալ ոչ միայն հարավային Կովկասի համար, այլև նրա սահմաններից դուրս։ Հայտարարությունում ընդգծվում է, որ այս պայմաններում բռնության աճը կասեցնելու, բազմաթիվ մարդկային կյանքեր փրկելու և տարածաշրջանում տևական ու կայուն խաղաղություն ապահովելու միակ արդյունավետ միջոցը Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչումն է, իսկ պաշտպանության բանակը ռազմաճակատում երեկվա մարտերից թշնամական ուժերի ոչ Նմանատիպ թեժ մարտերը նույն ուղություններում ընթանում էին նաև այսօր ժամը 11-ի սահմաններում, այս մասին տեղեկացրեց Արծրուն Հովանիսյանը։ Սահմանին զինվորը թիկունքում արցախցին չի պատրաստվում լքել խրամատը։ Արցախցի կանայք էլ իրենց բաժին կռիվը յուրովի տալիս են ապաստարաններում, չպատրաստվելով թողնել դրանք։ Ամեն մի զինվորի համար ցավում եք, ամեն մի վիրավորի համար, ամեն մի զոհի համար, յուրաքանչյուր զոհը մեր երեխան է։ Մենք միջև վեր չկմնանք էստեղ, ոչ մի տեղ չենք գնալու, սարի պես սահմանի կաղնա զինվորին, որպեսի ոգևորենք։ Ապրում ենք մի մեծ ընտանիքով, մեկը մյուսի հանդեպ ուշադիր, համերաշխ։ Թեև հարազատ հողը լքել չեն պատրաստվում, այնուամենայնիվ Արցախի նախագահը շարժվում է, ինչպես ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքն է պահանջում։ Ըստ այն եմ ստորագրել է հրամանագիր, որով Արցախի Հանրապետության տարածքում ազատ տեղաշարժվելու իրավունքի որոշակի սահմանափակումներ են մտցվել, ինչպես նաև սահմանվել է նշված տարածքից Արցախի Հանրապետության քաղաքացիների դուրս գալու հատուկ ռեժիմ։
Տվյալ հրամանագրով նախատեսված միջոցառումներն իրականացնելու և իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումների կիրառումն ապահովելու, ուժերի և միջոցների միասնական ղեկավարումը կազմակերպելու նպատակով ստեղծվել է պարետատուն, որի ղեկավարման համար պարետ է նշանակվել Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն Կարեն Սարգսյանը։ Արցախի Հանրապետության տարածքից ելքը սահմանափակվել է զորահավաքային զորակոչի ենթակա Արցախի Հանրապետության քաղաքացիների համար և թույլատրվում է միայն հատուկ դեպքերում, պարետի կողմից տրված անցաթղթի առկայության դեպքում։ Պարետին լիազորվել է նաև ըստ անհրաժեշտության սահմանել Արցախի Հանրապետության որոշակի տարածքներ անձանց տրանսպորտային միջոցների մուտքի ելքի, այդ տարածքներում գտնվելու և տեղաշարժվելու հատուկ կարգ և պայմաններ։ Իսկ բնակչության անվտանգ կենսապահովման նպատակով Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության փրկարար ուժերի վարչության սակրավորական խմբերը շարունակում են մայրաքաղաք Ստեփանակերտը մաքրել պայթած ու չպայթած ռումբերից և հրթիռներից։ Սակրավորներն արդեն մի քանի թաղամասերի հարակից տարածքներում և բանուկ ճանապարհների մոտակայքում գտնվող 300 մմ-անոց սմերջ տեսակի հրթիռները հանել և ոչնչացնելու նպատակով տեղափոխել են անվտանգ վայր։ Աշխատանքները կշարունակվեն նաև առաջիկա օրերին, իսկ կրակի ամբողջական դատարից հետո մաքրման աշխատանքներ կիրականացվեն նաև շրջաններում, այս մասին տեղեկացնում է Արցախի տեղեկատվական շտաբը։ Մայոր Արամո Եգանյան, ավագ լեյտենանտ Մերսիկ Բաղդասարյան, շարքային պայմանագրային Կարեն Ապրեսյան, մեր նոր հերոսները, որոնք ներկայացվել են արիության համար մեդալների հաշվարկի կազմով թշնամական երկու ինքնաթիռ խոցելու համար։ Պաշտպանության բանակը մանրամասներ ներկայացրեց նրանց և մյուսների կատարած հերոսություններից։ Ռաֆիկ Օրդոյանը մարտական ծառայություն մեդալով կպարգևատրվի հակառակորդի 3 ԱԹՍ ոչնչացնելու համար։ Նույն կարգի մեդալների են ներկայացվել նաև մայոր Արմեն Բախյանը, ավագ լեյտենանտ Գագիկ Ամիրխանյանը, ավագ լեյտենանտ Թաթուլ Բաբայանը, կրտսեր սերժանտ պայմանագրային Նարեկ Ալավերդյանը մարտական բարդ իրավիճակներում արագ կողմնորոշվելու և հակառակորդի 4 ԱԹՍ շարքից հանելու համար։ Իսկական հերոսին վայել արդյունք է գրանցել հակատանկային մարտկոցի հրամանատար կապիտան Արսեն Գաբրիելյանը, ով կարողացել է գերազանց մասնագիտական գիտելիքների կամային բարձր որակների և սառնասրտության շնորհիվ շարքից հանել թշնամական 12 տանկ ու մեր ուժերի օգտին վճռել մարտական մի շարք դրվագների ելքը։ Հերոսաբար շարունակում էին հարավում կռվել բոլորը։ Ժամը 15-ի սահմաններում Արծրուն Հովանեսյանի գրառումից պարզ դարձավ, որ այնտեղ ծանրու համար մարտեր են ընթանում։ Պաշտպանության բանակի հրետանին գործում է անվրև։ Թշնամու կենդանի ուժի ոչնչացումը Պաշտպանության բանակի հրետանու դիպուկ կրակով ներկայացվեց հերթական տեսանյութում։ Այսի տեսանյութերը շատ են, թշնամու հրետանին ոչնչացնելու դրվագները դիտարժան, ահա ևս մեկը։
Հակառակ ռազմաճակատում մեր զինուժի հաջողություններին թշնամին փորձում է հաջողության հասնել ոտնահարելով մարդասիրական արժեքներն ու հրետակոծել խաղաղ բնակավայրերն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Ադրբեջանը հերթական անգամ խախտեց մարդասիրական նպատակներով Մոսկվայում կրակի դադարի մասին ձեռք բերված պայմանավորվածությունը, ինչպես տեղեկացրեց Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը, ժամը 16:40-ի սահմաններում հրթիռակոծվեց Ստեփանակերտը։ Զոհեր ու վիրավորներ բարեբախտաբար չկային։ Ադրբեջանական զինուժի կողմից այսօր ևս Արցախի քաղաքացիական բնակավայրերի թիրախավորման մասին հայտարարեց նաև Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Արտակ Բեգլարյանը այն որակեց պատերազմական հանցագործություն և հայտնեց, որ բացի տարբեր բնակավայրերում արձանագրված ավերածություններից, իրենք տեղեկություններ են ստացել, որ Շահումյանի շրջանի քնարավան գյուղի ռմբակոծության հետևանքով վիրավորվել է 1961 թվականին ծնված Մարինա Թևոսյանը։ Հումանիտար հրադադարի հերթական խախտումը գրանցվեց ժամը 19-ին, այս մասին հայտնեց Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը, նշեց, որ նշանակետում եղել է Մարտունու շրջանի Կարմիր շուկա համայնքը։ Ադրբեջանը Սմերջ կասետային ռումբերով հրթիռակոծել է համայնքը, նախնական տվյալներով զոհվել է մեկ խաղաղ բնակիչ։ Բարդուի Արզումանյան, Հորիզոն։